Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, RTN-ի ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում բումերանգ ծրագիրը։ Այսօր առանձնահատուկ խոսելու ենք պատմության, հայոց պատմության եւ հայոց պատմության ամենակարևոր էջերի մասին, կրոնի մասին։ Իհարկե մենք գիտենք, որ հազարամյակների ընթացքում մենք ունեցել ենք առանձնակի ուժ, հզորություն, կայունություն, ծովից ծով Հայաստան, մենք ունեցել ենք մեր ուղղությունը, մեր հավատը, մեր կրոնը, այնուհետև լուծարվել ենք, տարանջատվել ենք, բաժանվել ենք, կորցրել ենք, նորից վերագտել ենք։ Ինչու՞մն է խնդիրը այդ բաժանումների եւ կորուստների, որտեղ ենք թերանում, երբ սկսում ենք կորցնել այն ամենը, ինչ ձեռք ենք բերել հազարամյակների ընթացքում։ Այսօր խոսելու ենք նախաքրիստոնեական շրջանի մասին։ Մինչ քրիստոնեության ընդունումը հայերը ունեին պետական ազգային կրոն, հեթանոսություն։ Եվ այսօր խոսելու ենք հենց հեթանոսության մասին։ Իհարկե իմ հյուրը ուղիղ տեսակապի միջոցով է կապ հաստատել մեզ հետ եւ սիրով ներկայացնում եմ Հայկազուն արևորթուների համայնքի ղեկավար Քուրմ Հարութ Առաքելյանը։ Ողջույն Հարութ։ Ողջույն ձեզ, ողջույն։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք լինել մեր հաղորդման հյուրը։ Ինչպե՞ս եք։ Շատ շնորհակալ, ուրախ եմ, որ ձեր եթերում եմ այսօր, շնորհակալություն հրավերի համար։ Ես գիտեմ, որ արդեն 10 տարի է, ինչ Իրանից տեղափոխվել եւ բնակվում եք Հայաստանում։ Այո։ Եվ այս վերջին ամիսների ընթացքում իհարկե յուրաքանչյուրիս խնդիրը կարծես դարձել էր մեկը՝ կորոնավիրուսը ինչպես եք հաղթահարում դուք եւ ձեր ընտանիքը։ Դե ինչպես օրենքն է թելադրում ամեն դեպքում օրենքի սահմաններում, հիմա փորձում ենք օրենքի ենթարկվելով տանենք, դե հիմա արդեն լավ թեթև է, նորմալ կարողանում ենք, բայց կար ամիսներ, որ շատ խիստ էր եւ դժվար նաեւ մեզ համար։ Լավ, անդրադառնանք մեր այսօրվա բուն խնդրին, խոսելու ենք նախաքրիստոնեական շրջանի մասին։ Հատկապես երբ Հայաստանի պետական կրոնը հեթանոսությունն էր։ Այն ինչ իրենից ներկայացնում հեթանոսությունը, ինչ ծավալ ուներ եւ որքանով էր արդյունավետ մեր երկրի համար։ Սիրելի Գևորգ, նախ թույլ տվեք սկսեմ այդ հարցից, որ հեթանոսություն այդ անվանակոչումը մեզ տրվել է քրիստոնեության մուտքից հետո, որովհետեւ Հեթանոս բառը ինքը հունարեն արմատ ունի եւ գալիս է էթնոս բառից։ Երբ քրիստոնեությունը մուտք գործեց Հայաստան եւ արդեն ինչպես գիտենք պատմությունից ինչ ձևերով դարձավ կրոնական պետական կրոն, այն հայերը, որը հավատարիմ մնացին իրենց նահապետի հավատամքին, քրիստոնյաների կողմից, որովհետև ներխուժողները հունարեն էին խոսում հիմնականում, կոչվեցին հեթանոսներ, հեթանոս, այսինքն տեղացիներ, էթնոսներ, որը այսինքն իրենց կրոնն ու հավատամք ունեին։ Հետևաբար մեզ համար նաև անընդունելի է հեթանոս անվանակոչումը, մենք հայ ենք, հայկազուններ եւ արևորդիներ, այդպես որ պատմության մեջ միշտ այդպես է եղել եւ մենք էլ փորձում ենք այդպես անվանակոչել մեզ։ Գալով, որ մենք ինչ ենք ունեցել այն ժամանակ, երբ մենք ապրել ենք մեր ազգի հավատամքով։ Մենք հավատացած ենք, որ յուրաքանչյուր ազգ պիտի ապրի իր նախնիների հիմք դրած հավատամքով։ Եթե ուզենամ ինչ-որ օրինակ բերեմ, կարող եմ ասեմ, որ եթե մի ավտոմեքենա աշխատում է օրինակի համար բենզինով, մենք չենք կարող այդ բենզինի փոխարեն օրինակի համար դիզել իրեն լցնենք եւ ասենք շարժվի։ Կարող է այդ մեքենան մի ինչ-որ շրջան տարբեր ձևերով դժվարությամբ մի քանի կիլոմետր անգամ առաջ գնա, բայց ամեն դեպքում շարքից դուրս կգա։ Ճիշտ այդ հասկացողությամբ նաև ազգերն են, ազգը որպես մի մատոր, ազգը որպես մի հավաքականություն, որը պիտի իր ամբողջ մասնիկները իրար հետ համահունչ լինեն, որ կարողանան աշխատեն։ Այդ համահունչ լինելու վառելանյութը հավատամքն է։ Հավատամքն է, որ մեր նախնիները եւ բոլոր մյուս ազգերը, որը մինչ այսօր գոյատևել են,
իրենց նախապայմանը գոյատևման առաջին կետը հավատամքն է, հետո նաև լեզու, մշակույթ եւ այլն, որը բոլորը հավատամքի ատրիբուտներն են, մաս են կազմում հավատամքի։ Մենք այն ժամանակ, որ ապրում էինք հիմնականում մեծամասնությամբ ազգովի, ապրում էինք մեր ազգային հավատամքով, այսինքն մեր ազգի ավտոմեքենան, մեր ազգի մոտորը աշխատում էր իրեն յուրահատուկ եւ իրեն համապատասխան վարելանյութով։ Այդ ժամանակ շատ բնական է, որ մենք տեսնում ենք Հայաստանը որպես մեծ պետություն, որպես կարևոր պետություն պատմության մեջ, ճիշտ այնպիսի դիրքում նստած եղել ժամանակին, որ արևելք-արևմուտք իրար կապող օղակն ա եղել եւ շատ կարևոր դեր ա ունեցել։ Եվ մենք դա կորցնելուց, նաև ասենք պարտադրված կորցնելուց հետո մենք տեսնում ենք Հայաստանի պատմությունը դրանից հետո կամանց փոքրանալ, թուլանալ, պարսիկների լուծի տակ, ասենք բյուզանդացիների լուծի տակ եւ այդ թելադրանքներին ենթարկվելով հասել ենք այսօրվա մեր Հայաստանը 30 այն ժամանակ շատ կարևոր էր հեթանոսությունը, այսինքն արևորթի լինելը մեր ազգային կրոնը։ Այսօր էլ քրիստոնեությունը որպես առաջին քրիստոնյա լինելով մենք եւս օրինակ ենք ամբողջ աշխարհում։ Միգուցե ոչինչ չի փոխվել, ոչ թե բենզինը փոխել ենք դիզելով, այլ բենզինը փոխել ենք բենզինով եւ շարունակում ենք ժամանակակից ժամանակաշրջանում էլի թելադրել, էլի կարևոր լինել։ Կարևոր չէ համարում քրիստոնեության ընդունումը մեզ համար, այսինքն այդքան արդյունավետ չի մեզ համար, որքան եղել է նախաքրիստոնեական շրջանը։ Սիրելի Գևորգ, պատմությունը դրա ապացույցն է, այսինքն ես չեմ կարող մի բան ասեմ, որը պատմության գրքերում այլ բան գրված է։ Չէի կիսվի այդ ձեր տեսակետը, որ նույն բենզինը բենզինով ենք փոխել, որովհետև յուրաքանչյուր հավատամք հիմքա դրվե տվյալ ազգի աշխարհայացքի հիման վրա։ Եթե հիմա մի հավատամք մենք տեսնում ենք, որը իր մեջ այլ աշխարհայացք ունի, որը հայկական չէ, չեմ կարծում այսօր մենք չեմ ուզում վիրավորած լինեմ, որտեղ ես նաև հարգում եմ բոլոր նրանց, որը գիտակից որևէ ինչ-որ կրոնի կամ ուսմունքի կրողն են, բայց ամենայն դեպս այսօր ես չեմ կարծում, որ 5 կտակարան թորահում կամ ասենք նոր կտակարան ավետարաններում եւ նամակներում հայը իրեն գտնի այդտեղ։ Օրինակի համար կարող եմ, եթե ցանկանաք մեջբերում կատարեմ, մենք տեսնում ենք Աբրահամ կոչվածը, իրենց նահապետը ազգի, իր կնոջ հետ գեղեցկուհի Սարահի հետ Եգիպտոս են մտնում, այդտեղ վախենալով, որ իր կնոջ գեղեցկությունը տեսնելով պիտի իրեն սպանի փարավոնը, որ կնոջը տիրանա, այդտեղ պայմանավորվում են ասելով, որ սա իմ քույրն է, ոչ թե կինը։ Այնտեղ փարավոնը Սարային տեսնելով, կնուչան առնելով, հետո պատժվում է ոման Եհովայի կողմից, որովհետև ամուսնացած կնոջ հետ շնություն է կատարել։ Դա օրինակի մեկ օրինակն է այդ աշխարհայաց։ Զուգահեռական անցկացնենք ավելի շատ պատկերացում կազմելու համար նախաքրիստոնեական շրջանի։ Որքանով է նման հայ առաքելական եկեղեցու կարգը, ընթացակ կարգը, ամբողջովին կրոնը մեր նախաքրիստոնեական շրջանին։ Կա նմանություն։ Ծիսակարգով, այո։ Ծիսակարգով, որովհետև ամեն դեպքում քրիստոնեությունը աղքատների կրոնն էր։ Դա ես չեմ ասում, դա ասում է Պողոս Առաքյալը նոր կտակարանի նամակներում, երանի տալով, որ այդ լույսը իմաստուններից առնվել է եւ տխմարներին կամ ասենք չգիտեմ աղքատներին է տրվել, ինչպես որ մենք կարդում ենք Մատթեոսի ավետարանում երանի աղքատներին են տալիս երանիներ, այսինքն այդ կրոնը հիմնականում տնանքների, աղքատների, հիվանդների, ընգածների ինչ որ կրոն եւ կարող եմ ասեմ նաեւ հուդայական աղանդ էր։
այդտեղ ինքը չուներ որևէ ծիսակարգ, իրենց ծիսակարգը մենք տեսնում ենք գործ կարաքելոցում նոր կտակարանում, որը ընդամենը միտեղ հավաքվելով սիրո ճաշ էր կոչվում դա, հացն ու գինին իրար հետ կիսվելով, որ նաև մենք ընդդեմ տեսնում ենք նամակների մեջ, Կորինթոսից նամակների մեջ, որը լուրջ խնդիրներ կար անգամ այդ հացն ու գինին ուտելու, սովածները գալիս էին այնքան էին ուտում այդ հացն ու գինին, որ չէր մնում ուրիշներին։ Դա կա նոր կտակարանի մեջ։ Այդ կրոնը երբ դառնում է, այսինքն հիմնականում գերտերությունների պետական կրոնը, ինքը պետք ուներ ծիսակարգ, որը միտեղ կհավաքվեր եւ կկարողանար ժողովրդին իր շուրջը հավաքել։ Եվ այդտեղ այո, նմանություններ կան ոչ միայն առաքելական եկեղեցու, այլ նաև կարող ենք ասենք կաթոլիկ եկեղեցու, կարող ենք ասենք ուղղափառ օրթոդոքս եկեղեցու նմանությունը հին ուսմունքների եւ հին կրոնների ծիսակարգին։ Նմանությունը կա։ Նույնը մենք տեսնում ենք օրինակի համար հացն ու գինին օգտագործվում է, հացն ու գինին մենք տեսնում ենք միհրական պաշտամունքներում սեղանի վրա հավասարաթև խաչի նշանով հացը գինին մատուցվում էր եւ ներկաները վերջում ճաշակում էին։ Եվ ասենք կրոնական աստիճանակարգերով խորանի արկայությունը, խորան բառը արդեն ինքը քրիստոնեական չի։ Խորան նշանակում է կրակի տեղ, որտեղ որ կրակը դրված էր եւ այնտեղ ծիսակարգն էր կատարվում դեպի արևելք։ Եվ տեսնում ենք այսօր առաքելական եկեղեցին նույնպես պահելու, ասինքն այդ հին ծիսակարգերը իր մոտ այո, հայացքը դեպի արևելք պետք է լինի։ Ինչպես հայացքը դեպի արևելք։ Հայացքը դեպի արևելք էր, ինչպես որ Հիմա էլ է այդպես։ շատ ավելի Հիմա էլ այնպես է կառուցված խորանը, որ հասարակությունը աղոթող հայացքը ուղղում է դեպի արևելք։ Լավ, իհարկե մենք շարունակելու ենք մեր զրույցը ողջ հաղորդման ընթացքում 1 ժամ հարգարժան Հարութ, բայց հիմա դադար առնենք վերահրուսայտողներին, առաջարկենք հետևել մեր գործընկերների գովազդային հոլովակներին եւ շարունակենք զրույցը հասկանալու համար, ինչպես եղավ, որ կայացած արդեն իսկ կայունացած ազգային կրոնը վերափոխվեց մեկ այլ կրոնի, որտեղ թերացանք։ Գովազդից հետո Շարունակվում է բումերանգը սիրելի հեռուստահայտողներ եւ շարունակում ենք թերթել մեր պատմությունը, հասկանալու համար մեր կարևորությունը այս աշխարհում, առավել եւս այսօր մեր հիմքերը, մեր երեկվա օրը, մեր երեկվա հիմնած սյուները այսօր վերհիշելով եւ վերարտադրելով կկարողանանք արդյոք ավելի ամուր ու հզոր գտնվել համայն աշխարհում այս դժվարին պայքարի մեջ։ Ես զրույց եմ ծավալել հայկազուն արևորթիների առաջնորդ Քուրմ Հարութ Առաքելյանի հետ, որի հետ տեսակապ եմ հաստատել, իհարկե Հարութը բնակվում է Երևանում։ Ողջույն եւս մեկ անգամ Հարութ։ ողջույն։ Իհարկե մենք խոսեցինք քիչ թե շատ, որքան հնարավոր է տեղեկություն վերհանելով մեր ժամանակը այդքան անսահմանափակ չէ, կարելի է տասնյակ ժամեր խոսել իհարկե պատմության մասին եւ իհարկե նախաքրիստոնեական շրջանի։ Ինչն է եղել բուն պատճառը, որ մեկ այլ կրոն, տվյալ պահին քրիստոնեությունը, կարողացել է հաղթանակ տանել արդեն ձևավորված ազգային կրոնի հանդեպ։ Ինչումն էր խնդիրը։ Միգուցե քրմերի շրջանում արկա լճացումը եւ կոռուպցիան է եղել պատճառը։ Տեսեք, պիտի սկսենք այդ թեման քննարկելը մեր թվարկությունից առաջ 3-րդ դար։ Մենք այդ շրջանում հելենիզմը որպես օրվա մեծ ուսմունք կամ ասենք աշխարհայացք մշակույթ, նաև մուտք է գործում Հայաստան։ Հելենիզմը մուտք գործելով Հայաստան հիմնականում ինչպես այսօր մենք խոսում ենք գլոբալիզմի մասին, գլոբալիստական շարժումները, որը փորձում են համայն մարդկությանը մեկ շաբլոնի տակ տանել, նույնը նաև այդ ժամանակ է։ Հետևաբար Արտաշեսյանների արքունիքը այդ ժամանակ ավելի շատ օգտագործում են հունարեն լեզուն, քանդակների վրա ենք մենք տեսնում եւ կամած տեղ են տալիս արքունիքը տեղ է տալիս հելենիստական մշակույթը Հայաստանում։ Այդ ժամանակ լուրջ ընդհարում է տեղի ունենում քրմական դասի եւ արքունիքի միջեւ։ Հիմնականում կամած քրմերը փորձում են արմատները պահելու մշակույթը եւ հավատամքը պահելու համար հեռանալով արքունիքից պահեն այդ ամեն ինչը իրենց մոտ իրենց ընտանիքներում։
այդ ժամանակ մի վակուում է տեղի ունենում որպես հոգևոր դասի բացակայության եւ արքունիքը եւ ինչու՞ չէ նաեւ այսինքն հելենական աշխարհը, որը նաեւ իր թելադրանքը ուներ այդ ժամանակվա մի քանի այս տարածաշրջանի վրա եւ ինչու՞ չէ նաեւ Հայաստանի վրա փորձում են դրածո քրմական դաս առաջացնել մի քրմական դաս, որը չունի ժառանգություն, չունի արմատներ, պարզապես ունի զգեստ, ունի եւ ծիսակարգ։ Ու այդտեղից սկսում է նաեւ հոգեվոր անկումը, որովհետեւ արդեն իրական ճշմարիտ քրմական դասերը նաեւ հալածանքի էին ենթարկվում։ Մենք այդ ժամանակները եթե ուզենք պատմականորեն ինչ-որ օրինակներ բերենք, մենք վկայություններ կա պատմական գրքերում, որ անգամ Վահագն Դիցի արձանը իջեցրել են եւ Հերկուլեսի արձանն են բարձրացրել Հայաստանում։ Դա նույնպես ցույց է տալիս, որ ժամանակի գլոբալիստական հելենիզմը շատ լուրջ ազդեցություն ունեցել է Հայաստան պետության եւ արքունիքի վրա։ Այդ ժամանակ արդեն առաջանում է մի քրմական դաս, որը մակաբույծի նման օգտագործելով պետական բոլոր հնարավորությունները, բայց դուրս անցյալից եւ հավատամքից։ Այդտեղից գալիս է, որ եւ այսօր ցավոք սրտի մենք տեսնում ենք ոմն գիտնականներ փորձում են հասարակությանը ներկայացնել մի այլ տեսակ պատմություն, որտեղ ասվում է քրիստոնեությունը մուտք գործելուց առաջին եպիսկոպոսները նախկին քրմերն էին, որը դա կարող եմ ասեմ հերյուրանք է, նման բան չկա, եթե ինչ-որ քրմական ընտանիքի ներկայացուցիչ եպիսկոպոս է կարգվել, դա չի պատկանե իրական քրմական ընտանիքներին, դա պատկանել է նույն դրածո քրմական ընտանիքներին, մենք հենց քրիստոնեական պատմաբանների Ձենոբգլադի գրքի մեջ կարող ենք կարդալ, որ ինչպես օրինակի համար այնտեղ կա Քուրմ արձանի դրվագը, որտեղ չի ենթարկվում Գրիգորիսի եւ իր հրոսակախմբի այդ ճնշումներին պատերազմ է տեղի ունենում եւ Քուրմ արձանին գլուխն են մարմինից անջատում ին նշան արձան, որ ինքը պիտի այդտեղ արձանանա։ Մարդ եթե այդ դրվագները պատմական թվերը չտեսնի, կկարծի այսօրվա իգիլն է, որ մտել է, այսինքն վիզերն են կտրում, գլուխներն են փոխում։ Նաև ինչի համար կարող ենք մենք ապացույց բերենք, որ այդ քրմերը չունեին արմատ եւ ժառանգություն, կարող ենք մենք այդ դրվագը տեսնենք գրերի Իբր գյուտի դրվագում, որովհետև եթե այդ քրմերը լինեին իրական քրմական ընտանիքին պատկանող քրմեր, որը սեպենք թե եպիսկոպոս են կարգվել իրենք, ինչի համար առաքելական եկեղեցին պիտի Մաշտոցին ուղարկեր այդտեղ մեր գրերը գտնելու, չէ որ այդ գրերը մեր քրմական ընտանիքների մեհենագրերն էին, այդ գրերով էր պահվում մեհենագրերը, որը այրվեց հիմնականում Տիրի տաճարում, Մեծամորի շրջանում այնտեղ մեծ գրատարան ենք ունեցել, որը նույն Զենոբգլադը պատմում է, որ ինչպես մուտք են գործել այդ գրատարանը այրել են։ Այսինքն օտարների մուտքը, օտարների չարագործության արդյունքն է, որ այրվում էին մեր աշխատանքները եւ մեր պատմությունը։ Թե ներսում էր խնդիրը։ Ամեն դեպքում ներխուժում տեղի է ունեցել, ներխուժումը տեսեք այսօր եթե շատ ցավոք օրինակը մենք այսօր կարող ենք տեսնենք, հենց նույն իսլամական պետություն ԻԳԻԼ, երբ իրենք ինչ-որ գյուղ էին մտնում, մեր աչքի առաջ մենք տեսել ենք մեդիայով, այդ բոլորը տեսել ենք, երբ մի հատ գյուղ էին մտնում, հրապարակի վրա 10 հոգի հավաքում էին, բոլորի վզերը առանձնացնում էին մարմիններից, արդյոք այդ գյուղի մեջ կհամարձակվեր մեկը, որ հակառակվեր այդ ԻԳԻԼ-ին։ Բնական է ոչ։ Հիմա եթե նույն ինչ-որ ներխուժում տեղի է ունեցել Հայաստանում,
մտել են բյուզանդական եւ պարթեվական թևերին պատկանող զորք։ Այդ զորքը ինչպես իրենց քրիստոնեական պատմիչները գյուղ առ գյուղ գնացել, կոտորել են, գյուղ առ գյուղ տաճարները ոչնչացրել են, ոսկիները տաճարների սեփականացրել են, արդյոք կլիներ այդ գյուղի մեջ կամ այդ ժողովրդի մեջ, որը ասեր չէ, ես ով ասեր չէ, այսինքն ճնշման ազդեցության տակ կամաց մարդկանց ներաշխարից վերացնում էին այն կայացած պետական կրոնը, որը ուներ կայացած ազգի համար եւ սկսում է կամաց մուտք գործել քրիստոնեությունը։ Այդ գործողությունները, այդ մուտքերը, այդ կոտորածը, ջարդը, վախներ շնչելը արվում էր հենց դրա համար, որ մենք հրաժարվենք մեր կրոնից ընդունենք նորը, թե ուղղակի արվում էր այդ միջանկյալ կերպով ներխուժվեց քրիստոնեությունը։ Դե չէ, շատ բնական է, այսինքն այսօր մի պահ եկեք մենք որոշենք, որ մտնում ենք մի հատ գյուղ, ուզում ենք այդ քաղաքը, երկիրը մեզանով դարձնենք, իրենք ունեն իրենց հավատամքը, մենք ինչ պիտի անենք, մենք պիտի դնենք մեր հավատամքը պարտադրենք իրենց, կոտորած անենք մի քանիսին, ասենք մի ինչ-որ տոկոսին, մնացած ժողովուրդը վախի ազդեցության տակ շատ բնական է, որ կենթարկվի, մենք այդ ենթարկումը տեսնում ենք, որ այսօր հայ ժողովրդի մոտ անգամ Հայաստանում շատ լավ կարող ենք այդ ամեն ինչը տեսնենք, վստահ եմ Սփյուռքում, որտեղ ես ինքս էլ Սփյուռքից եկած եմ, որը կարող է ժողովուրդը գնան եկեղեցի որպես հոգևոր մի շինություն, բայց այդ նույն շինության մեջ չի ընդունում այդ հոգևորականին, չի ընդունում այդ հոգևորականի արարքները, եւ ինքը սովորաբար անտեղյակ է իր կրոնից։ Մենք այսօր եթե գնանք, եկեք փորձենք, չգիտեմ, ես շատ եմ փորձել, կարող ենք փորձենք ցանկացած մեկ քանի տոկոս որպես առաջի քրիստոնյա երկիր կոչված, որը ասվում է, մեր քանի տոկոս ժողովուրդը գիտակցված տիրապետում է, ոչ թե ասենք 100%-ը աստվածաբանության իրենց, գոնե 50%-ը։ Այսինքն ժողովուրդը չի կրթվել այդ կրոնով, ժողովուրդը պարտադրված է գնացել այդ կետը եւ վերադարձել է։ Լավ, Հարութ, այսօր էլ կարծես թե հենց կրոնի մասին խոսակցություն է գնում, որ բարձրագույն ուսումնական հաստատություններում կրթական ծրագրերից դուրս է գալիս կրոնի պատմությունը։ Սա կարծես շարունակություն է, թե նորոգումն է ինչ-որ բանի ձեր կարծիքով։ Տեսեք, հիմա շատ խոսվեց Հայաստանում այս վերջի շրջան այս կրոնի պատմությունը դպրոցներից հանել չհանելը, ես ամեն դեպքում կասեմ քրիստոնեության 1700 տարվա վաղեմիությունը, նաև մեր պատմության մի մասնիկն է, ինչպես եւ ասենք 70 տարվա սովետական Հայաստանը եւ Սովետ միությունը մեր պատմությունն էր։ Ես կողմ չեմ առանձին ինչ-որ գրքով եւ առարկայով մեր երեխեքը սովորեն ինչ-որ կրոնի մասին, բայց թող լինի մեր պատմության գրքերի մեջ նաեւ այդ դարաշրջանը, որը մենք քրիստոնյա դարձանք եւ մինչեւ այսօր երկրի մեծամասնությունն իրեն քրիստոնյա է համարում, բայց մեկ տարբերությամբ, որ այդ հատվածը գրվի պատմաբանների եւ գիտնականների կողմից, որովհետև եթե նույն դասագրքերի մեջ մենք ուզենանք սովետական շրջանի մասին ինչ-որ նյութ գրենք, հաստատ մենք այդ գրքի այդ հատվածը չենք տանում Կոմկուսին տանք եւ Կոմկուսին ասենք ձեր պատմությունը գրեք, շատ բնական է, որ պիտի Կոմկուսը գրի Լենին Պապին լավագույնն էր, Հայաստանը Սովետն էր, այս էրան է, շատ բնական է, որ պատմաբանները նստում եւ Սովետի մասին այն ինչ-որ դպրոցում պիտի դասավանդվի, դասագրքերում գրում են, նույնը թող լինի կրոնի պարագայում, ես դեմ չեմ, որ լինի, որովհետև մեր պատմության մասնիկն է, չի կարող չլինի, լինի, բայց դա քարոզի չվերածվի, այնտեղ կարող են շատ ուրիշ բաներ գետադարձի մասին խոսվի, անի քաղաքի մասին խոսվի եւ իր լավ ու վատ կողմերը, բայց երբ արդեն դա քարոզ է դառնում, այդ պատմության ընթացքից դուրս է գալիս, արդեն պատմություն չի, դառնում է քարոզ։ Լավ, շնորհակալություն Հարութ, այս պահին եւս պահպանելով հեռուստատեսային բոլոր կանոնները, ունենք եւս մեկ դադար, որի ընթացքում մեր հեռուստադիտողները կհետևեն մեր գործընկերների գովազդային հոլովակներին եւ կվերադառնանք, կշարունակենք զրույցը, սիրելի հեռուստադիտողներ, Հայաստանաբնակ, Իրանում ծնված եւ վերջին 10 տարին Հայաստան տեղափոխված հայկազուն արևորթիների առաջնորդ Քուրմ Հարութ Արաքելյանի հետ։ Մնացեք մեզ հետ։
Շարունակվում է բումերանգը սիրելի հեռուստայտողներ եւ ես շարունակում եմ զրույցը իմ հյուրի Քուրմ Հարութ Արաքելյանի հետ։ Ողջույն եւս մեկ անգամ Հարութ։ Այսպիսի մի հարց, այս օրերին առասարակ հատկապես դուք որտեղ եք Քուրմ կարգվել, այդ ծիսակարգը որտեղ է իրականացվել եւ ում կողմից։ Շատ բնական է, որ այսօր միայն գառն ու տաճարը, որովհետև նմանություն ունեցած է Հեփեստոսի տաճարի հետ եւ Հայաստան ներխուժած քրիստոնյաները վախենալով, որ հունական ինչ-որ տաճար է, այդ մի տաճարը մնացել է եւ մենք ուրիշ տաճարներ չունենք, բոլորը դարձել են եկեղեցի։ Հիմնականում ծիսակարգը տեղի է ունենում հին տաճարների, կարող եմ ասեմ, փլատակների վրա, որտեղ որ գիտենք, որ եղել են այնտեղ տաճարներ, եւ ավելի շատ բնությանը մեր համար լավ, բնությունը մեզ համար լավագույն տաճարն է։ Մեր բոլոր հին արքաները իրենց ամենակարևոր գործը անտառ տնկել է եղել, մենք տեսնում ենք պատմության ընթացքում։ Անտառները կոչվել են տաճար մայրի։ Մենք այսօր ունենք Խոսրովի անտառը եւ մնացած բոլոր այդ շրջանի անտառները, որ մեր արքաներն են տնկել, հետեւաբար բնությունը նաեւ մեզ համար տաճար է եւ մենք չենք խոսում, որ բնության գրկում ցանկացած լճակի կողմից կողքը շատ գեղեցիկ, ասենք անտառում, միտեղ մեր ծիսակարգը անցկացենք։ Նաեւ ունենք մենք մեր կենտրոնը, որ հիմա նկարահանում այդտեղ ենք տեղի ունենում, նաեւ այստեղ պահպանվում է մեր Ատրուշանը, Որտեղ է պահպանվում Ատրուշանը եւ արդյոք բոլորին է տեսանելի եւ բոլորը կարող են գալ, տեսնել ցանկացողները։ Մեր համայնքը, այո, մեր համայնքի անդամները, մենք մեր պսակադրության ծեսերը, համայնքի առօրյա կյանքը եւ այդ ամեն ինչը տեղի է ունենում նույն կենտրոնում, նաեւ վերջերս բացահայտ, ասենք ավելի փորձեցինք սոցկայքերում նաև նկարներ եւ վիդեոներ տեղադրելով մեր համայնքից ունեինք երիտասարդ զույգի պսակադրություն Վարդավառի տոնին, որը Դսեղի ծովեր լճի ափին, թե տեղի ունեցավ Վարդավառի ծեսը, թե տեղի ունեցավ մեր զույգի պսակադրությունը եւ այդպես, ասենք, որպես ընտանիք ամեն դեպքում մենք ապրում ենք իրար կողքի, փորձելով իրար օգնելով, անգամ ֆինանսական հարցերով շատ, ասենք, հովանավորներ նաև մենք ունենք մեր անդամներից, որը Եվրոպայում են, Ամերիկայում են եւ այնտեղից նաև իրենց կապը չեն կտրել կենտրոնի հետ, միշտ կապի մեջ ենք եւ այդպես փորձում ենք համայնքը կուր պահենք եւ ապրենք։ Եվ այսինքն համայնքի քրմերի հավաքատեղին, որ դուք հավաքվում եք եւ իհարկե նաեւ հետագա անելիքների մասին է որոշվում։ Կա տարբերակ, որ ամբողջապես պատմությունը, իրողությունը ներգրավել մի աշխատության մեջ եւ ներկայացնել հայ ազգի դատին ամբողջ աշխարհում բնակվող, հատկապես Հայաստանում, որ սա մերն է, եկեք վերանայենք։ Կա այդպիսի գիտական մոտեցում նաեւ, որ փորձում եք պահպանել։ Մենք գիտությունից հեռու չենք, նաեւ կարող եմ ասեմ հավատամքն է հիմնված գիտության վրա, ոչ թե հեքիաթի։ Եվ այո, ես անգամ փորձում եմ իմ բարբերական հոդվածներով, դա լինի տոմարական, դա լինի հավատամքային, իմ հոդվածներով հանդես կամ հոդվածներս դնեմ, այսինքն հանրության դատողությանը, եթե կլինեն գիտնականներ, որը առարկում են, նաև մենք այդպես մենք հանդիպումներ ունենք, գիտնականները գալիս են որոշ պատմական դրվագների կամ ասենք անգամ հավատամքային ինչ-որ խնդիրների, այո, իհարկե, հոդվածներով այդ ամեն ինչը մենք անում ենք։ Իսկ գրքերի պահով, այո, փորձելու ենք, որ նաև հրատարակություններ ունենանք, որը կարողանանք հանրությանը նաև ներկայացնենք, բայց փորձում ենք ինչքան կարողանանք ակտիվ լինենք սոցկայքերում եւ հասանելի լինենք ժողովրդին, ժողովուրդ, որը փորձի բերումով մենք տեսնում ենք, որ ազգային կանչը իրենց բերում են նորից դեպի իրենց նախնիների արմատը, ուզում են հետաքրքրվեն, ծանոթանան, իմանան ինչ ծիսակարգով է
ապրե հայը։ Հարութ ինչ որ այդ ժամանակաշրջանի, այսինքն անտիկ շրջանի, ավելի վաղ շրջանի, ոչ թե ժամանակակից վերափոխված, ձևակերպված կամ խմբագրած, գրականություն պահպանվել է, կա գրականություն, որ հասարակությունը կարող է ուսումնասիրել, որպես հենց անտիկ իր, որը փաստում է պատմությունը։ Գրադարան, գրականություն գոյություն ունի մեր հեթանոսական շրջանում։ Այո, մի քանի մենք հիմնականում հայկազյան գրքերը, որը ժամանակին դարերի ընթացքում նաև լրացվում էր եւ դառնում էր խրատի գիրք, որը կոչվում է Հավիտյան խրատ։ Հավիտյան խրատից մասնիկներ պահպանվել են այսօր մի քանի տեղ նաև շատ ապահով տեղ փորձում ենք պահենք իրենց, ոչ միայն Հայաստանում, նաև Հայաստանից դուրս, պարբերաբար հատվածներ թարգմանելով աշխարհաբարի եւ նաև սոցկայքերում ենք տեղադրում հենց Հավիտյան խրատից եւ մյուս մատյաններից, որ կարողացել ենք պահպանենք մինչեւ այսօր։ Այո, կան մասնիկներ, բայց ցավոք սրտի մեծ մասը ավիրվել են, այրվել են եւ այսօր հիմնականում մենք փորձում ենք անգամ ինչ ծիսակարգ, որ մենք այսօր կատարում ենք, դա եղել է սերունդ, ասում ենք պապիկը իր երեխուն նույն ձև փոխանցելով ժամանակին նաև վաղաժամ մահերով մի մասը նորից այդպես է կորել, այսօր փորձել ենք ինչքան հնարավորություն կար այդ բոլորը վիդեոյի վերածենք, որը գոնե մենք կարողանանք պահպանենք, որը մեզանից հետո էլ նաև ունենան աղբյուրներ, որը այդ ամեն ինչ ունենք։ Հարութ, նախաքրիստոնեական շրջանի մեր ծեսերի արարողակարգի ավանդույթներից շատ բան է փոխանցվել այսօր մեր քրիստոնեական եկեղեցուն։ Բացի խորանից, բացի 1-2 հեթանոսական շրջանի տոներից, ընդհանուր առմամբ եւ արարողակարգի, եւ քարոզչության տարբերակի, եւ գաղափարների, եւ տոների առումով։ Դե տեսեք, հիմնականում, եթե ուզենք առաքելական եկեղեցու տոնացույցը նայենք, մոտավորապես իրենց եկեղեցական տոնացույցով մոտ 200 սրբի օրեր ունեն, տոներ ունեն, որը իրենց ժամասացություններին առավոտյան թե երեկոյան կատարում են, որից մոտ 180-ը հայեր չեն, այսինքն առաքելական եկեղեցին նաև իրեն վերապահելով հայկական եւ ազգային անունը, բայց մեծ մաս իրենց սրբերը, որը իրենց առօրյան անգամ եկեղեցիներն են անվանակոչը, հայկական չեն։ Մեծ մաս տոները սկսած Վարդավառից, Դարանդեզից եւ ասենք խաղողորտնեկը հիմնականում եղել են հայկական։ Մենք այսօր օրինակ ծաղկազարդը, զատիկը եղել են հայկական, մենք այսօր օրինակի համար որևէ մեր ուրիշ քրիստոնեական եկեղեցում մենք Վարդավառ չենք տեսնի, որը ժողովուրդը ջուր ցողա իրար վրա, կամ ասինքն Տարանդեզ, որը ժողովուրդը կրակի վրայից թռնելով սրբվի, անգամ ծաղկազարդը, որ մենք այսօր տեսնում ենք, ծաղկեպսակներ են իրենց գլխին դնում, բայց չէ որ այդ տոնը պալմաների տերևներն են դրած եղել, ասինքն իրենց Հիսուսը երբ էշի վրա նստած մտնում է Երուսաղեմ, այդ պալմաներն են դնում, երբեք դա ծաղկեպսակ չի եղել, ծաղկազարդը մեր շատ վաղեմի տոներից է, անգամ զատիկը, որը գոնե, ասինքն նոր գտակարանը թարգմանության մեջ տեսնում ենք հենց զատիկ բառն է օգտագործվել, որը օրահավասարն է գարնանային եւ մեր հայկական վաղեմի ամանոր զատիկը, նոր տարին։ Այ հետաքրքիր է, որ մեր Աստվածաշնչում, քրիստոնեական Աստվածաշնչում կա այսպիսի վերլուծական տող, ասում է Աստված շատ պատերազմներ մղեց, մինչ երկրի վրա խաղաղություն հաստատեց։ Այսինքն կարելի է կարծել, որ բազմաստվածության շարունակությունն է քրիստոնեությունը եւ որքանով է հաջորդիվ միմյանց, այսինքն։ Սիրելի Գևորգ, բազմաստվածությունը մի միֆ է, որը փորձել են կապել հայերիս հետ, հայկազուններից հետ։ Մենք բազմաստված ոչ եղել ենք, ոչ ենք։
հայկական հին հավատամքը, հայկազյան հին հավատամքը, որը կենաց լույսի պաշտամունքն է, կենաց լույսի պաշտամունքը մենք համարում ենք կենաց լույսը որպես արարիչ եւ արարիչի շողերը, որակումները, որը մենք անվանում ենք դիցեր։ Սխալման ժողովուրդը այսօր այդ դիցերին աստվածներ է կոչում, նաև թարգմանելով անգլերենից կամ ասենք ուրիշ լեզուներից, որը աստվածներ չեն, դիցեր են, դից ինքը լույս բառից է Մի փոքր ավելի փակագծերը բացենք, ինչ ասել է կենաց լույս, արևի մասին է խոսքը։ Արևը արարիչի ակն է, արեգ ակ, արեգը որպես արարիչ կենաց լույսը, մենք սովորաբար ասում ենք, որ հոգու լույսը աչքից է ելնում։ Չէ, տես նման բան կա, որ ասինք աչքդ ապրի, մենք ասում ենք, կամ ասում ենք, ասինք աչքով տվեց, կամ մենք սովորաբար ասում ենք հոգու լույսը աչքից է բխում։ Նույն ձևել ժամանակին մեր նախնիները արարիչի լույսը տեսել են արեգակի մեջ։ Արեգակը մենք երբեք, եթե արևապաշտություն է կոչվում անգամ, մենք այդ լուսատուին չէ որ պաշտում ենք։ Նաև ասվում է կրակապաշտ ենք եղել հայերս, նույնպես մենք կրակին չենք պաշտել։ Կրակը ընդամենը լույսի խորհրդանիշն է։ Ոնց որ այսօր մոմը չենք պաշտում, բայց վառում ենք, որ լույս լինի։ Այո, նույն ձև արևը, մենք երբեք արևը որպես լուսատու չենք պաշտել, արևը արարիչի խորհրդանիշն է, կենաց լույսի խորհրդանիշն է, եւ մենք հավատում ենք, որ այդ կենաց լույսը ունի որակներ։ Այդ որակներն են, որ մեզի կյանք են տալիս, եւ այդ որակներն են, որ մեր հասարակության, ազգի գոյատևման համար անհրաժեշտ են։ Օրինակի համար Վահագնի քաջությունը այն որակումն է արարիչի, որ մեր նախնիները պաշտամունքի առարկա են դարձրել։ Այսինքն ազգը նաև Վահագնին մեծարելով իր մեջ ծնում է քաջություն, իր մեջ տեսնում է մեծություն, վեհություն եւ նմանվելով իր դիցին պատերազմի դաշտ էր գնում։ Կամ ասենք օրինակի համար աստղիկ դիցուհին որպես գեղեցկության դիցուհի, նաև պաշտամունքի առարկա է դարձել, մայրությունը որպես իր խորհրդանիշը Անահիտ դիցամայրն է, մայրությունը նույնպես պաշտամունքի առարկա է դարձել, ինքը արարիչի որակումն է, այդրանից ավելի հետաքրքիր արարում չկա եւ մայրը ծնում է, այդ ժամանակ մեր նախնիները այդ որակումը պաշտամունքի առարկա են դարձրել, կինը, որը պիտի մայրանար, շատ բնական էր, որ պիտի հաճախեր Անահիտ դիցամոր տաճար, նմանվելու արարիչի որակին, մայրությանը։ Լավ, բազմաթիվ հարցեր են զուգորդությամբ մեր հեթանոսության ժամանակաշրջանի եւ քրիստոնեության պիտի ուղղեմ ձեզ դարձյալ կարճատև դադարից հետո հարգարժան Հիմա մեր հեռուստայտողներին եւս մեկ անգամ առաջարկեմ հետեւել մեր մյուս գործընկերների գովազդային հոլովակներին։ Կվերադառնանք եւ կշարունակենք։ Շարունակում է բումերանգը սիրելի հեռուստայտողներ ERTN-ի եթերում եւ իհարկե Հայաստանում մեր հայրենակիցները հետեւում են մեր հաղորդմանը Նոր Հայաստան հեռուստաալիքի եթերում, ինչպես նաեւ իմ YouTube-յան էջի միջոցով կարող եք հետեւել աշխարհասփյուր հայությանը տեղեկացնելով այս հետաքրքիր եւ յուրօրինակ հանդիպումների մասին, որոնցից մեկն այսօր հայկազուն արևորթիների առաջնորդ Քուրմ Հարություն Արաքելյանի հետ եմ կապ հաստատել, ով բնակվում է Հայաստանում, ողջույն եւս մեկ անգամ Հարություն։ Քրիստոնեության եւ նախաքրիստոնեության շրջանների հետ համեմատական անցկացնելով պետք է կարողանանք գիտակցել, որ ժամանակաշրջանն էր մեզ համար ավելի հզոր, ավելի կայուն, ավելի ամբողջական։ Եվ իհարկե այս 1700 տարիների ընթացքում քրիստոնեությունը մեր անփոխարինելի լինելով եւ մենք աշխարհի առաջին քրիստոնյան լինելով դարձյալ տարբերվում ենք։ Դուք լինելով Քուրմ, ինչպես եք վերաբերվում այսօրվա կանոնակարգին, այ քրիստոնեությունը իր մեջ ներառում է կուսակրոնություն, օրինակ, ինչպես է հեթանոսական շրջանում դիտվել այս փաստը եւ իհարկե աշխարհի արարման եւ աշխարհի վերջի մասին ինչ է ասում հավատամքը նախաքրիստոնեական շրջանը։
Եթե ուզենամ կարճ առաջի հարցին պատասխանեմ, պիտի ասեմ, որ մեզ համար որպես հայկազուններ անժառանգ լինելը հանցանք է համարվում։ Անժառանգ լինել եւ անաշխատանք լինելը, որը պիտի վաստակես քո աշխատանքով։ Այդ երկուսը մեզ համար հանցանք է, նույն ձևը մենք հավիտյան խրատում ունենք, որը բազմաթիվ մեր նախնիներից անգամ այդտեղ խրատում են, որ մենք ունենանք ժառանգներ, մենք ունենանք աշխատանք, որով պիտի վաստակենք։ Երկրորդ հարցը նախաքրիստոնեական շրջանի, այո, որպես աշխարհի արարման սկիզբ եւ իհարկե աշխարհի վերջ, եթե կան այդպիսի բաներ։ Տեսեք, մենք սովորաբար հեքիաթներով չենք առաջնորդվել։ Եթե մենք ընդունում ենք արարիչ, դա հայկյան հավատամքի մաս է կազմում։ Եթե մենք ընդունում ենք արարիչ, որը իր բնույթով արարող է, հետևաբար չի կարող ժամանակ եղած լինել, որը արարիչ եղել է եւ արարած չի եղել։ Եվ կամ մտածենք ինչ որ ժամանակ կարող է լինել, որը արարիչը արդեն դադարի իր արարչագործությունից։ Հետևաբար մենք չենք ունեցել հեքիաթներ, առասպելներ, ասենք արարման մասին, չնայած մեր տոների մեջ մենք ունենք արարման տոները, արարում, որը ասում ենք արարիչը իր բնազդով, իր բնույթով արարելու ընթացքում նաև մարդուն է արարել, աշխարհն է արարել, եւ սա հավերժ է, եւ բուսականությունը, կենթանությունը, մարդը, որովհետեւ արարիչը իր բնույթով արարիչ է, հետեւաբար մենք նաև աշխարհի վերջ, կարող է ասենք երկրագնդի վերջ կարողանանք մենք պատկերացնենք, բայց աշխարհի վերջ, որը արարիչը գտադարի իր արարչագործությունից, մենք չենք կարող պատկերացնել։ Լավ, շնորհակալություն, իհարկե ժամանակը սահմանափակ է, շատ հարցեր ունեմ եւ շատ հետաքրքիր անկյուններ կան, որոնք պետք է բարձրացնել, բարձրաձայնել, որպեսզի եւ պատմությունից տեղյակ լինենք եւ մեր հիմնային կարևոր խնդիրներից եւ առհասարակ, եթե երեկվա օրվանից տեղյակ ես, այսօրվա օրդ ավելի ամուր է, վաղվան էլ հեշտ է կառուցվում։ Այսինքն մեր պատմությունը անփոխարինել է, որը պետք է ավելի վեր հանել, ընթերցել, ուսումնասիրել եւ խորապես փոխանցել սերնդեսերունդ։ Եվ ուրեմն շնորհակալություն հայտնել ձեզ Հարգարժան Հարութ այս հետաքրքիր եւ ինֆորմացիայով հագեցած զրույցի համար եւ իհարկե մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին, այսօրվա ձեր խոսքը ուղղված մեր հայրենասարակությանը ողջ աշխարհում սփռված։ Ես ցանկանում եմ, որ հայը հավատարիմ մնալով իր անունը, որը եկել է Հայկ Նահապետից, հավատարիմ մնա Հայկ Նահապետին, իր ուսմունքին, իր հավատամքին եւ մտածի մարդկայնորեն, աշխատի ազգային եւ ապրի որպես հայկազուն, հայկի զարմ։ Անչափ շնորհակալություն։ Հայկազուն արևորթիների առաջնորդ Քուրմ Հարութ Արաքելյան։ Շնորհակալություն եւ լավ եղեք։ Ես եմ շնորհակալ։ Եվ ձեզ շնորհակալություն սիրելի հեռուստադիտողներ մեր հաղորդմանը հետևելու համար։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, այո, թերթել մեր պատմության էջերը, հասկանալու համար որտեղից են գալիս եւ ուր են գնում։ Պետք է ինֆորմացված լինել։ Կարծում կարողացանք քիչ թե շատ ավելացնել ձեր տեղեկությունը մեր ազգի պատմության մասին։ Լավ եղեք, կհանդիպենք առայժմ։